Ամեկ պլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամ դուք դիտում եք մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ Փետրվարի 12-ի Սերժ Սարգսյանի հայտնի ելույթով մեկնարկած Գագիկ Ծառուկյան քաղաքական դերակատարին հեռացնելու գործընթացը թե վիրայությամբ շատերի համար սպասելի էր, սակայն իրականացման ձևի և ժամկետի առումով կարելի է ասել շոկային էր։ Ընդամենը 4 օրվա ընթացքում Հայաստանի խորհրդարանում իր ներկայացվածությամբ երկրորդ քաղաքական ուժի առաջնորդին ստիպելով հետ կանգնել իր նախապես հայտարարած քաղաքական քայլերից, Սերժ Սարգսյանը փաստորեն լիովին նոր ներքաղաքական իրավիճակ ստեղծեց, և դրա արդյունքում փաստորեն կազմականդվեց ընդդիմադիր եռյակը, որի առաջնորդները փետրվարի 18-ից հետո այլևս հանդես են գալիս անհատական քաղաքական քայլերով։ Ինչու և ինչպես դա հաջողվեց Սերժ Սարգսյանին։ Կատարվածի պատճառների և հետևանքների, ինչպես նաև ներքաղաքական առաջիկա զարգացումների շուրջ, մեդիակենտրոնի կազմակերպած բանավեճի ընթացքում իրենց տեսակետները կներկայացնեն մեր հյուրերը։ Ժառանգություն կուսակցության խորհրդարանական խմբակցության պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանը, Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության խորհրդարանական խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը, քաղաքական վերլուծաբան Ստեփան Սաֆարյանը, հանրապետական կուսակցության խորհրդարանական խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը և Հայ ազգային կոնգրեսի կուսակցության խորհրդարանական խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ զրույցը սկսելը տեղեկացնեմ, որ մեր բանավեճը տևելու է 1 ժամ, բոլոր բանախոսներին ընձեռվելու է արտահայտվելու հավասարաչափ հնարավորություն, ժամանակահատվածին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Եվ այսպես, պարոն Մինասյան, ձեր գնահատմամբ որն էր փետրվարի 12-ի մեկնարկած գործընթացի հիմնական դրդապատճառը և ինչու Սերժ Սարգսյանը ձեզ գնաց նման արճակատման, կտրուկ արճակատման, որը կարող էր վտանգավոր լինել նաև հանրապետական կուսակցության համար։ Ասեմ, որ փետրվարի 12-ին նախագահի ելույթին նախորդել էր փետրվարի 5-ի Բարգավաճ Հայաստան կուսակցության, այսպես է, հրավիրասխորհրդակցությունը, որտեղ հնչել էին գնահատականներ և կարծում եմ դրդապատճառներից մեկը նախկինում ձեռքբերված պայմանավորվածությունների հստակ խախտումն էր։ Մեկը դա, երկրորդ, այն գործողությունները, որ տեղի ունեցան շատ կարճ ժամանակահատվածում, հինքը հենց ձեր կողմից նշված, նախ կարծում եմ որևէ մեկը չէր սպասում, որ նախագահը մինչև ապրիլ 24-ը կարող է նման քայլի գնա, երկրորդ նման մասշտաբով գործողությունը և վերջապես այն հասարակական այն տակացված վիճակը, որ պետք էր ի վերջո հանգուցալուծում ստանար այդ երկու իրադարձություններից հետո, բնական է, որ պետք է վերջը այդպես էլ լիներ։ Ինչի մասին մենք բազմից զգուշացրել էինք և խնդրել էինք, որպեսզի հասարակությունը հասարակության մոտ չձևավորվի մի սպասում, որ հետո իրականություն չի դառնալու։ Եվ քանի որ բոլոր քաղաքական ուժերը թատերաբեմում եղած պնդում էին, գտնում էին, որ արյունահեղությամբ չէ, որ պետք է փոփոխվի իշխանությունը, հետևաբար մնում էր մեկ տարբերակ, ինչն էլ մերժում էին մեր հարգարժան գործընկերները, այն է սահմանադրական փոփոխությունների միջոցով իրականացնել իշխանափոխություն։ Այս գաղապարի մերժումը և նաև արմատական այնպիսի պահանջի առաջադրումը, որ հանրապետության նախագահ դու չիրացնես սահմանադրական քո լիազորությունը, այն է սահմանադրական փոփոխությունների նախագիծ առաջարկելը, ինչը կարծում ենք մեր գնահատմամբ էլ դա հակասահմանադրական նույն քայլը ցանկացած ուժի կողմից, ով հայտարարում է, որ կհանենք հարյուրավոր, հազարավոր մարդկանց փողոցներ, որպեսզի թույլ չտանք լիազորության իրացումը։ Այս ամենը բերեցին, հանգեցրեցին նրան և կարծում ենք նաև, որ միջանձնային հարաբերություններն էական դեր խաղացին։ Եվ փառք ասո, որ դրանց հետո այն ամենայնիվ հանգուցալուծումը եղավ այն, որ ընդհարում չեղավ, հիմա գտնվում է համատաբար կամ հարաբերական խաղաղ վիճակում, այստեղից շատ կարևոր է, որ մենք հետևություն անենք։ Հետևությունը հետևյալն է, խնդիրները մնացել են, թեև արճակատում տեղի չունեցավ, հետևաբար շատ կարևոր է, որ խնդիրները լուծվեն, այն ստանդարտը, որ նախագահ իր փետրվար 12-ի ելույթում հրապարակեց, դա պետք է լինի հետևողական և վերաբերի բոլորին և ոչ միայն կոնկրետ անձի կամ կոնկրետ ուժի։ Դրան քիչ անց կվերադառնանք, միայն մինչ այդ կխնդրեմ պարզաբանեք, դուք նշեցիք, որ խախտվել էին պայմանավորվածություններ, ի՞նչ պայմանավորվածությունների մասին է խոսքը։ Կարծում եմ, որ երկու ուժերի միջև կամ երկու անձերի միջև որոշակի պայմանավորվածություններ է եղել, հակառակ դեպքում նման կտրուկ գործողությունը կամ նման կտրուկ հայտարարությունը կամ գնահատականը այլ բանի վկայություն չէր կարող լինել։ Թե ինչ կոնկրետ պայմանավորվածություններ, ես չեմ կարող այս պատասխանել, պարզապես եզրակացնում եմ։
Շնորհակալություն, պարոն Մելիքյան, կային նման պայմանավորվածություններ ՀՀԿ-ի և ԲՀԿ-ի միջև և արդյոք նման պայմանավորվածությունների խախտման արդյունքում տեղի ունեցավ վերջին զարգացումները։ Եթե կարելի է պայմանավորվածություն համարել այն մտքերը, որոնք հնչում են ժողովրդի կողմից և ընդհանրապես քաղաքական դաշտում, չշիկացնել քաղաքական իրավիճակը, կայուն պահել երկրի ներքին քաղաքական իրավիճակը, այն պայմաններում, երբ սահմանի վրա բավականին լարված իրավիճակ է, և մենք նախապատրաստում ենք ապրիլի 24-յան տարելիցին նշելու հարյուրամյակը ԱՅՈ ցեղասպանության զոհերի, կարծում եմ, որ դա եթե պայմանավորվածություն է, ուրեմն ընդամենը միայն դա է, ուրիշ որևէ քաղաքական պայմանավորվածություն քաղաքական դաշտում այլ քաղաքական կուսակցությունների հետ մենք չենք ունեցել։ Ես կարծում եմ, որ բոլորն էին խոսում ընդհանրապես շոկ գարնան մասին, թե շոկ, խոսում էին թե աշնան մասին, բայց երբեք որևէ մեկը չէր խոսում շոկ ձմռան մասին, որ ցանկանում էին ստեղծել հենց մեր երկրում, մեր հանրապետությունում, մեր ժողովրդի գլխին։ Սա միայն եղանակային առումով չէ, որ ես ցանկանում եմ ասել, այլ քաղաքական դաշտում պետք չէր այդպիսի լարված իրավիճակ ստեղծել։ Իրոք, ընդդիմադիր դաշտում տեղի ունեցավ փլզում, ընդդիմադիր դաշտում այժմ քաոսային իրավիճակ է, երրյակը նորից մասնատվեց, և պետք է ասեմ, որ այդ դաշտում տեղի է ունենում նույնիսկ մարտավարական ինչ-որ գործողություններ, դիրքային պայքար։ Ես չեմ ցանկանա, որ որևիցե մեկս մասնակցենք այդ լարված քաոսային իրավիճակին, և ընդամենը կխնդրեմ բոլոր քաղաքական ուժերին, որպեսզի հնարավորություն տան ընդդիմությանը ինքը կողմնորոշվելու իր ծրագրերի մեջ, իր նպատակների մեջ և կատարելու իր քայլերը։ Նոր այդ ժամանակ մենք կմեկնաբանենք։ Գիտենք, որ առաջիկայում սպասվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության արտահերթ համագումարը, և սպասենք համագումարի որոշումներին, այնուհետև նոր կտեսնենք ինչ իրավիճակ է առաջանում, այնուհետև կատարենք նաև մեր քայլերը։ Իսկ ինչ վերաբերում է նախագահ Սարգսյանի ելույթին, ամսի 12-ի ելույթին, պետք է նշեմ, որ իրոք բավականին հստակ մատնանշվեց այն իրավիճակը, որ կարտիրում էր քաղաքական դաշտում և հատկապես Բարգավաճ Հայաստան կուսակցությունում քաղաքական առումով, և բոլոր այն մտքերը, որ հնչեց նախագահի ելույթում, կարծում եմ, որ տեղիներ հստակ և ժամանակին։ Շնորհակալություն, պարոն Արզումանյան, ձեր կարծիքով կատարված այնուամենայնիվ ինչի արդյունք էր Սերժ Սարգսյանը, ինչպես կարողացավ այսպես կոտրել մի քաղաքական ուժի առաջնորդի, որի թիկունքում կա ԲՀԿ-ի թիկունքում մոտ 500,000 ԿՎ և որը ընդամենը տակավին վերջերս հոկտեմբեր ամսին կարողանում էր ազատության հրապարակը լսնել 10,000 քաղաքացիներով։ Ինչպես կարողացավ, տեսանք, ընդհանրապես ելույթ ունեցավ և կարողացավ։ Ես իմ գնահատականները այս ամենին տվել եմ, դուք հարցրեցիք, ինչ պայմանավորվածություններ են եղել։ Ինքնին Բարգավաճ Հայաստան կուսակցության ծնունդը դա պայմանավորվածության արդյունք է, արգասիք է։ Հավաքվել է հանրապետական կուսակցությունը իր ռեսուրսից, քաղաքական ինչ-որ բան է կատարել, ընտրություն, և բաշխել է երկու զամբյուղների մեջ իր ռեսուրսը, որին սպասարկելու տվել է ողջ ֆինանսական, պետական, հա, ադմինիստրատիվ ռեսուրսը, և երկու բանով, գլուխով մասնակցել է ընտրություններին խորհրդարանական, վերցրել է մեծամասնություն այդ երկուսով, ստեղծել է կոալիցիա, և այն ժամանակվանից դեռևս եղել են ինչ-որ խաղի կանոններ։ Ես չեմ ասում, որ այդ կանոնները լավն են, թե վատը։ Այդ կանոնները կարող են ինձ համար մերժելի լինել, անընդունելի և նույնիսկ անբարոյական։ Բայց սա պոստ-սովետական տարածքում ընդունված գործելաոճ է։ Կան գոնգոներ, հա, կառավարության կողմից կառավարվող NGO-ներ, և փորձ է արվել ստեղծել կուսակցական գոնգո, հա, կուսակցություն գոնգո։ Եվ ինչ-որ պայմաններ են դրվել, որոնց խախտելու պարագայում պատիժ է հասնում, նույնպես այս մեր բարքերին հարիր, որովհետև մեր մոտ այդ պախանական մոտեցումը, այս մի քիչ կիսագողական հարաբերությունները նաև մուտք են գործել քաղաքական դաշտ։ Կարող ենք ասել, որ այդ պայմանը Սերժ Սարգսյանի հրաժարականը չպահանջելն էր։
չեմ կարող ասել, ես կարող եմ մի բան ասել, որը իմ կարծիքով աքսիոմա է եւ որը ես բազմիցս կրկնել եմ։ Անհաշտ ընդդիմադիր եւ գործող օլիգարխ, որը վերահսկում է տնտեսության զգալի մի մասը, դա նոնսենս է, դա անհնար է նման բան ունենալ մեր տիպի երկրներում։ Եվ այն պահից, երբ նման գործիչը փորձում է անցնել իր արջև գծված սահմանը, որին ինքը նախապես համաձայնություն է տվել, ապա ստանում է հակազդեցություն։ Այստեղ պարոն Մինասյանը նշեց, որ շատ կարևոր է, որ սա համատարած գործընթաց լինի և ողջ սպեկտրը ներգրավի, այսինքն ավելի ընկալելի և ընդունելի կլիներ սկսել հանրապետական կուսակցությունից, որի շարքերում նույնպես կան մոնոպոլիստներ, հա, գործիչներ քաղաքականության հետ կապ չունեցող, բայց հուսանք, որ սա սկիզբ է դնում նման գործընթացի և քաղաքական դաշտի ինքնազտմանը տանող ինչ-որ ճանապարհ է։ Այս պահին այսքան։ Շնորհակալություն։ Պարոն Սաֆարյան, ձեր գնահատմամբ ինչու այնուամենայնիվ Գագիկ Ծառուկյանը ստեյության անգամ դիմադրության փորձ չկատարեց, եթե չհաշվենք ամսի 13-ին նրա հակադարձ ելույթը եւ այսքան արագ ժամկետում նա փաստորեն գնաց պատկերավոր ասած կապիտուլյացիայի։ Ես միշտ զարմացել եմ, ճիշտն ասած, այն ծառայությունից, որը մատուցում են Գագիկ Ծառուկյանի խորհրդականները իրեն, վերջերս ի դեպ Տեր Պետրոսյանի, այսպես ասենք, սրտի խորքից այդ վերնագրությամբ նյութում, նույնպես ակնարկ կար ինչ-որ մի շրջանակի սրտի սպարտ ներողություն, շնորհակալություն ավելի ճիշտ, ուրեմն այդ նյութում կար ակնարկ ինչ-որ մի խմբի վերաբերյալ, և ես կիսում եմ Տեր Պետրոսյանի այդ նյութի այդ հատվածի գրվածը, որովհետև միշտ զարմացել եմ, ովքեր են, որ այդպես մի մարդու, որի քաղաքական պլատֆորմը, ինչպես պարոն Ազմանը նշեց, պայմանավորվածության արդյունք է, այդ մարդուն դրդում են Խադարկովսկու ճանապարհով։ Ի վերջո ես զարմացած եմ, որ Գագիկ Ծառուկյանը մեր ընդդիմության պատմության մեջ, թեպետ ինքը շատ ազնվորին ասեց, որ երբեք չի կարող ընդդիմություն դառնալ, ընդդիմության պատմության մեջ եղել է թերևս իմ իմացած ամենախոցելի քաղաքական կերպարը։ Եթե ասենք իշխանությունը այդպիսի մեծ լծակներ չի ունեցել ոչ Տեր Պետրոսյանի, ոչ Վազգեն Մանուկյանի, ոչ Ռաֆի Հովանիսյանի, ոչ Կարեն Դեմրճանի, ոչ Ստեփան Դեմրճանի, որևէ մեկի նկատմամբ այդպիսի մեծ կամպրոմատների փաթեթ կամ լծակներ չի ունեցել, և դրա մասին Սերժ Սարգսյանը բառացիորեն խոսեց։ Հիմա շատ կարևոր բանի մասին եմ ուզում անդրադառնալ, որին մասին խոսեցին և Արծիվ Գիմինասյանը, և պարոն Ալեքսանդր Արզումանյանը։ Խոսքը պայմանավորվածությունների մասին է։ Սերժ Սարգսյանի ելույթում փետրվար 12-ի կարծում եմ տեսանելի են, կես տեսանելի է ամեն ինչը, և նաև Գագիկ Ծառուկյանի պատասխանում։ Ըստ էության, տեսեք, զրույց է գնացել 2018 թվականից հետո ով է իշխելու թեմայով, և Գագիկ Ծառուկյանը իր պատասխանում ասում է, ես համաձայն չեմ, որ դու իշխես։ Գագիկ Ծառուկյանը առաջին անգամ ասում է, կամ առաջին անգամ հայտ է ներկայացնում, լինել այն մարդկանց շրջանակում, ովքեր որոշում են, թե ով պետք է կառավարի Հայաստանը։ Այն դեպքում, երբ որ երբեք ինքը այդպիսի շրջանակում չի եղել։ Ներողություն, բայց դա առաջին անգամ չի ներկայացնում, այդտեղ ուզում եմ հիշեցնել, որ հոկտեմբերի 10-ի հանրահավաք հավաքի նախորդին նա հայտարարեց, որ պատրաստ է ստանձնել երկրի նախագահի պաշտոնը, եթե դաշտում առկա 4 արժանավոր տեխնատուները չցանկանան։ Շնորհակալություն, որ դա հիշեցեցիք։ Ուրեմն տեսեք Գագիկ Ծառուկյանի պատասխանը Սերժ Սարգսյանին հենց լույս է սփռում Աշնանը իր հայտարարության մոտիվների վրա, այսինքն Աշնանը նա ունեցել է մի ելույթ, որը կարող էր տեղավորվել Սերժ Սարգսյանի արած առաջարկի մեջ, եթե անցում է կատարվում խորհրդարանական կառավարման համակարգին, ապա Գագիկ Ծառուկյանը կարող է նաև լինել շատ արարողակարգային սիմվոլիկ լիազորություններ, գործառույթներ կատարող նախագահի պաշտոնակատար, որը գործադիր իշխանություն ռեալ չի տնօրինում, եւ այլ եւ այլ։ Այսինքն այս առումով դեռևս Աշտանային Գագիկ Ծառուկյանը հակադրության մեջ չէր Սերժ Սարգսյանի հետ, եւ Սերժ Սարգսյանը ձեր ժամանակը սպառվեց, խնդրում եմ ամփոփեք մտքը։ Ես ամփոփեմ ուղղակի։ Պայմանավորվածությունը, որ խախտվել է, հետեւյալն է եղել։ Ինչպես Սերժ Սարգսյանը բացահայտեց, Գագիկ Ծառուկյանը պետք է Գագիկ Ծառուկյանի խնդրանքով է հետաձգվել ցանրական փոփոխությունների վերաբերյալ պատասխանը։ Իսկ ուրեմն տեղի ունեցած խորհրդաժողովը ԲՀԿ-ի, կարծեք թե առաջ անցնելով այդ ամեն ինչից,
տվեց մի պատասխան, որին չէր սպասում Սերժ Սարգսյանը, հետևաբար պայմանավորվածության խախտում է։ Ես տեսնում եմ հենց այստեղ, որ Գագիկ Ծառուկյանի խնդրանքով հետաձգվել է սահմանական բարեփոխումների գործընթաց, իսկ դրա արդյունքում Գագիկ Ծառուկյանը խախտել է մեկ այլ պայմանավորվածություն Սերժ Սարգսյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, կատարվածից թերևս ամենամեծ հուսախապությունը երևի թե ձեր ներկայացրած ուժի մոտ պետք է լինի, Գագիկ Ծառուկյանի խոցելիության մասին հայտարարությունները մշտապես հնչում էին, նաև հիմա հնչեցին, այնուամենայնիվ կատարվածից հետո չեք չհամոզվեցիք, որ այդ հայտարարությունները տեղին էին և ինչպիսին է հիմա ձեր, ինչպիսին են լինելու ձեր առաջիկա քայլերը։ Իմ տեղը եզրակացություններ մի արեք խնդրում եմ, եզրակացություններ ես կանեմ մեր հարաբերությունների մասին։ Ես ուզում եմ, այստեղ արձանագրեցի, գրեցի նույնիսկ այն բարեր, այն տերմիններ, որստեղ հնչեցին քաղաքական ուժերի կողմից. արյունահեղություն, պատերազմի սպառնալիք, ընդհարում, արճակատում, ահաբեկում, ինքնազտում, զտում, իսկ ով է թույլ տվել Սերժ Սարգսյանին որոշի կամ հայտարի կամ դուք, որ այդպիսի տերմիններ եք ասում, որ մեր ամսի 20-ի միտինգը պետք է այդպիսի ելք ունենար, ով ա ձեզ ասել այդպիսի բան։ Մենք բազմիցս հայտարարել ենք, որ և այդ փորձը կա, միայն խաղաղ երթերի, խաղաղ հանրահավաքների կողմնակից ենք և երաշխավորել ենք, որ այլ կերպ չի լինելու։ Դուք հիմա չեղած տեղից ասում եք Սերժ Սարգսյանը, քանի որ սահմանի վրա, քանի որ արճակատում, քանի որ արյունահեղություն, ով ա ձեզ ասի, այսինքն ընտրել եք մի հատ վերսիա կամ Սերժ Սարգսյանը, այդ վերսիայի դեմ պայքարելով եկա ոչնչացնում քաղաքական կուսակցություն։ Հաջորդը, իմ բոլոր գործընկերները, որ այստեղ են, ինչ-որ կերպ արդարացրեցին այդ պայմանավորությունների խախտումը, բարգավաճի հետ այս դիրքորոշում, շատ ներողություն, հարգելի գործընկերներ, դուք որ կոալիցիա եք այդքան երկար տարիներ, այդ նույն Գագիկ Ծառուկյանը չէր, նույն բարգավաճը չէր, իմ դաշնակցական և ժառանգության ընկերներին, երկու ամիս առաջ մենք մի բլոկում չէինք, երյակը, քարյակը, նույն Գագիկ Ծառուկյանը չէր, նույն բարգավաճը չէր, թե երկու ամիս հետո ինքը հանկարծ հայտնաբերեցիք կրիմինալ է, հանկարծ նա քաղաքական ուժ չէ, հանկարծ հիվանդ քաղաքական ուժ է, ինչ է եղել։ Այսինքն 3 տարի մենք, 3 տարի ներողություն, մենք աշխատել ենք մի ֆորմատով և շատ դրական, ես իսկապես մեր ժառանգության և դաշնակության և բարգավաճի հետ համատեղ աշխատանք համարում եմ արդյունավետ, նույնիսկ այդքան չենք սպասում, բայց իսկապես արդյունավետ աշխատանք և դա տվել է իր արդյունքները, խորհրդանը դարձել է խորհրդարան և բարգավաճ ունեցել է իր ծանրակաշ դերը այս ամենի մեջ։ Եվ եթե հիմա հանկարծ Սերժ Սարգսյանը իր կամքով սանիտարական զտումներ անցկացնում քաղաքական դաշտում, որ իրավունքը չունի, սիրելի ժողովուրդ, քաղաքական ուժերին գնահատում է քաղաքացին, ժողովուրդը, հատկապես ընտրությունների ժամանակ։ Դուք ինչ իրավունք ունեք որոշելու քաղաքական դաշտը հիվանդ է, քաղաքական դաշտը պետք է մաքրվի։ Դուք այնպես արեք, քաղաքացին հրաժարվի Ծառուկյանից կամ բարգավաճից, ես դա կհասկանամ։ Ուղիղ հարցակումները ո՞րն են։ Ես 2 օր առաջ խորհրդանում ես ձևի տվյալ եմ բերել։ Հայաստանը 114-րդ ժողովրդավար երկիրն է աշխարի վրա։ 116-ից սկսած, այսինքն մենք եզրի վրա ենք, սկսում է ավտորիտար երկրների շարքը։ Հունվար, փետրվար և դեկտեմբեր ամիսներին, դա 14 թվականի թիվն է, հունվարի դեպքերից և դեկտեմբերի դեպքերից հետո, այն բոլոր լուրջ դեպքերից հետո, ես ձեզ արդեն կարող եմ երաշխավորել, որ 15 թվականին Հայաստանը կդասվի ավտորիտար երկրների շարքին և Սերժ Սարգսյանը բաց տեքստով գնում է ավտորիտարիզմի տարածման, ինչը կտեսնեք, մյուս տարի այս ժամին կհավաքվենք և կտեսնեք, որ Հայաստանը Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ, եթե իշխանափոխ չեղավ, դառնալու է ավտորիտար երկիր։ Սա այդ արդյունքն է։ Բարգավաճի հետ կատարված ավտորիտարիզմի լավագույն դրսևորումն է։ Շնորհակալություն, պարոն Արզումանյան, խնդրեմ։ Ես ուղղակի ես կոչ կանեի յուրաքանչյուր քաղաքական ուժի ներկայացուցիչ ներկայացներ իր տեսակետը և ընդհանրական գնահատականներ, որոնք իրականում այնքան էլ հիմնավորված չեն, այսինքն ասված այս բոլորը խոսեցին արյունահեղություն, բան բոլոր ուժերը, օ, ես նման բառ օգտագործել եմ, ավելին ես կանդրադառնամ հիմա դրան։ Մյուս հարցը, որ 2 ամիս առաջ ժառանգության, ես հիշեցնեմ մեր գործընկերոջը, որ ես Հայոց համազգային շարժումն եմ ներկայացնում, ժառանգություն ֆրակցիայի անդամ եմ, ինչպես և ՀԱԿ ֆրակցիայում կան մարդիկ, որոնք չեն ներկայացնում ՀԱԿ-ը, և այդ գործընթացներին բացասական գնահատականներ տվել եմ դեռևս վերլուծության քաղաքագիտական անմիջապես հետո, և ընդհանրապես չեմ հավատացել, և կրկնում եմ իմ տեսակետը, և հաստատվել է իմ տեսակետը։
զտման եւ բանի հետ կապված ես նորից եմ ասում, դա գալիս է վերահաստատելու իմ ասածը, ով է հարցրեցիք Սերժ Սարգսյանը որ անի, ես էլ ասում եմ իրենց ընտանիքն է, ոնց ուզում իրար հետ գործում են, դա խալխի գործը չի ընտանեկան ներ ընտանեկան հարցերին, այստեղ շատ ճիշտ է, ով ասեց որ արճակատում է լինելու, այսինքն իշխանությունը անկախ նրանից խաղաղ ցույց է թե ոչ խաղաղ, պետք է զինված հարցակվի եւ բանանի արյունահեղության տանի, ուրեմն նման ծրագիր կա, սա հարց է որը պատասխանի կարիք ունի, երկրորդն էլ եթե ուժը ասում է ես չեմ տանել բանը, չէի ուզում տանեմ արյունահեղության, այսինքն կար նման քննարկում է եղել, այստեղ ահագին քննարկելու հարցեր կան եւ սա շեղում է մյուս բանից, մենք տալիս ենք գնահատական քաղաքական, իսկ այդ քաղաքական գնահատականը բոլորը ոնց որ թե դիտակցում են որ անհնար է երկու տեղից բան կատ ծծել, հա, մարդ ունենում է մի մայր եւ դրա համար այդ պրոբլեմները ուրիշ դաշտում են, սա մեր ցավն է որ 24 տարվա ընթացքում մենք ստեղծել ենք մի քաղաքական համակարգ, որը այսպիսի դրսևորումներ կարող է ունենալ, դատապարտելի դրսևորումներ, բայց աշխատենք միասին փոխենք։ Շնորհակալություն։ Ես պետք է անպայման անդրադառնամ, որտեղ մեղադրանք են։ Համեցեք եւ այնուհետեւ պարոն Մելքյան ձեզ խոսքը տամ։ Նախ պարոն Մանուկյան, որովե մեկը արդարացման առումով, երբ որ դուք ընդհանրացում եք, խնդրում եմ զգուշ եղեք ձեր խոսքերի մեջ, մեկ ընդամենը ես մասնավորապես փաստերն արձանագրեցի, ոչ մի ավելորդ գնահատական չտվեցի, երկրորդ ես եմ ասել եւ պնդում եմ, որովհետեւ երբ դուք ասում եք այդպես չի եւ այլն, մարտի 1-ին էլ էին ասում այդպես չի, բայց փաստը եղավ, մարտի 1 եղավ, մարտիկ զոհվեցին, հետո սկսեցինք անհասկանալիորեն մեղավորներ փնտրել, այսինքն եթե մենք պետք է սպասենք մինչեւ գա հարվածի զողը լինի, հետո նոր սկսենք մեղավորներ փնտրել, ճիշտ չէ, իսկ որ հասարակության նյարդերը պրկված են եւ արդարացիորեն դժգոհությունը կանգնած է, կա, ես միան նշանակի։ Երկրորդը, դուք ասում եք քարյակի համագործակցություն, ճիշտ եք ասում, բայց ինչու քարյակը փլուզվեց, դրան չեք ուզում անդրադառնալ ձեր պահվածքի պատճառով եւ մեր մյուս երկու գործընկերների, որ դուրս եկան եւ միանգամից մերժեցին համանդրական փոփոխների անհրաժեշտությունը, դեռ ոչ թե բովանդակային քննարկում, միանգամից կտրուկ այդպիսի խնդիր դնելը, մենք ձեզ խնդրեցինք որ այս հարցը չքննարկենք, քննարկման առարկա չդարձնենք, այն հարցերը որոնք որ մենք ունենք ընդհանուր մոտեցում, դրանցով գնանք, դուք հրաժարվեցիք ձեր իսկ ընդունած կամ որտեգրած մոտեցումներից եւ վերջապես վերջին կարևոր հանգամանքը, առաջին հարվածողը բարգավաճին եղաք դուք, անկեղծ պետք է լինենք, հա, սկսած առաջին նախագահից վերջացած ձեր առանձին լրատվամիջոցների հարվածներով առաջին հարվածողը եղաք դուք, ես չեմ ուզում գնահատական տամ ձեր պահվածքին, բայց չի կարելի քաղաքական համակարգի առողջացման այս փուլում, որ հնարավորություն է ստեղծվել, հիմա փորձում եք նորից գտնել մեղավորների, որտեղ չկան այդ մեղավորները, դա ճիշտ մոտեցում չի, այսօր մեր պետք է միավոր երկրում իրական արմատական հիմնարար փոփոխություններ անելու անհրաժեշտություն եւ պահանջը, այս հարցի շուրջ պետք է խոսենք, ոչ թե նորից փորձում եք արհեստական թիրախներ գտնել։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, ես հավել եմ, եթե կարելի է, մինչև ձեր հակադարձը, ամեն դեպքում կատարվածը որքանով արվեց քաղաքական պրոցեսի տրամաբանության շրջանակում, այսինքն երկրորդ իրազդեցությամբ ուժի ղեկավարին մի ելույթով ընդամենը 4 օրվա ընթացքում քաղաքականությունից դուրս մղելու այս գործընթացը, որը իդեպ տեղի ունեցավ իրականում ինչ որ կուլիսային հանդիպման արդյունքում մամուլի հրապարակումների համաձայն Մոսկվայից եկած օլիգարխի միջնորդությամբ, ահա այս գործընթացը որքանով է քաղաքական եւ արդյոք ճիշտ չէ պարոն Մանուկյանը, որ նշում է, որ ահա այս ամենից հետո արդեն լուրջ մտավախություններ են առաջանում առ այն, որ մենք գնում ենք դեպի ավտորիտարիզմ։ Նախ ասեմ, որ այն երևույթները, որի մասին ես խոսեցի, սահմանային լարվածություն եւ միջազգային նշանակություն ունեցող Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների հետ կապված, դա որևէ մեկը չի կարող ժխտել որպես փաստ։ Ասեմ եւ երկրորդը, որ քաղաքական կայունությունը առավել քան այս պահին մեր երկրին անհրաժեշտ է։ Եվ երրորդը, հանրապետության նախագահը, ինչպես նաեւ հանրապետական կուսակցության նախագահը, որը այսօր Հայաստանում ամենամեծ քաղաքական ուժն է, կատարեց քաղաքական հայտարարություն։ Ընդհանրապես քաղաքական հայտարարություն եւ քաղաքական հայտարարությունից ընդհանրապես 1-2 օրվա ընթացքում ձեր ասած երկրորդ ուժը կամ ձեր ասած ընդդիմադիր հատվածը երյակը արդեն փլուզվեց,
բայց ով էր մեղավոր։ Չէ՞ որ ընդամենը կատարվել է քաղաքական հայտարարություն։ Քաղաքական հայտարարությունից առաջ քաղաքական հայտարարությունից առաջ ընդդիմադիր քաղաքական ուժերը երիակը ցանկանում էր իր հայտարարություններով ժողովրդին փողոցանել, անհնազանդության կոչեր էր անում, սպառնում էր հացադուլներով, սպառնում էր նստացույցերով, որևէ խնդիր չկա, քաղաքական գործընթացը թող լինի, որևէ խնդիր չկա, բայց ինչի փլուզվեց, ի՞նչն էր պատճառը, ընդամենը կատարվեց քաղաքական հայտարարություն, քաղաքական հայտարարությանը հետևեց քաղաքական ուժի, երկրորդ քաղաքական ուժի հայտարարությունը, որ մենք չենք ցանկանում ժողովրդին տանել արյունահեղության։ Իսկ որևէ մեկը հանրապետական կուսակցությունից նման բառեր ասել էր, նման քաղաքական հայտարարություն ասել էր, արել էր, որ մենք գնում ենք արյունահեղության։ Ոչ։ Նախագահի խոսքում քաղաքական արյունահեղության կամ ընդհանրապես արյունահեղության կամ անհնազանդության մասին ընդհանրապես խոսք չի հնչել։ Ընդդիմադիր դաշտից այդ խոսքերը հնչեցին, մենք չենք ցանկանում գնալ։ Իսկ ո՞վ է ձեզ տարել արյունահեղության, որ մեկ էլ ասում եք, որ մենք գնում ենք արյունահեղության։ Նման խնդիր ընդհանրապես չի եղել։ Խնդիրը պետք է փնտրենք ընդդիմադիր դաշտում։ Եվ երկրորդ քաղաքական ուժից առաջ, դեռևս հայտարարության պահին կամ դրանից մի փոքր առաջ, երրորդ քաղաքական ուժը իր մեծամասնությամբ աղերսագիր էր ուղարկում նույն հանրապետական կուսակցության նախագահին։ Խնդրում եմ շտապ հանդիպում։ Ինչ էր եղել քաղաքական ուժը, որը դուք մասնակցեցիք։ Երյակի քաղաքական ուժերից երկրորդ այդ դեպքում։ Նկատում եք հատը։ Այո, իհարկե հատը։ Իհարկե հատը։ Պարոն Մանուկյան, ինչի մասին է խոսքը, ինչ աղերսագրի մասին է խոսքը եւ ինչու փլուզվեց երյակը մի հայտարարությամբ, ինչպես նշում է պարոն Մելիքյանը։ Աղերսագիրը կեղծված է։ Կեղծիկ է ձեւի բան հայտարարել այստեղ, որ ձեւի բան չի եղել, եւ ցեղասպանության հրճակագրին էր հարց վերաբերում, որտեղ իսկապես վտանգավոր դրույթներ կան, խիստ վտանգավոր Հայաստանի համար, բայց ես հիմա ուզում եմ անդրադառնալ նորից այստեղ հնչած բաներին։ Պարոն Արտասվիկ Մինասյան հարցում է, մարտի 1-ի պատասխանատուները դեռ ձեզ համար հստակ չի, ովքեր են, դեռ այդ հանցագործությունները ձեզ համար բացահայտված չեն, ինձ համար բացահայտված է ծայրից ծայր իշխանության արածն է, եւ եթե դուք այսօր իշխանության կողքին եք ու չեք ուզում դրա մասին խոսքեք, այդ ձեր գործն է։ Բանի, իշխան առաջ քաղաքական դաշտի առողջացում, ախր ձեզ ով է իրավունք տվել առողջացման եւ մաքրման սանիտարի դեր վերցնել երկրում։ Եվ հլա դեր ասում եք Սերժ Սարգսյան մի հատ հայտարարություն արեց, ու այդ հայտարարությունը փլուզվեց, հա, ԲՀԿ-ն։ Իսկ տեղյակ եք, որ 500 հոգի մարդ էին տարի ոստիկանություն, 500 տեղյակեք, ինչ վարչական ճնշման, ինչ վախեցնելու մեխանիզմներ են կիրառվում քաղաքական գործիչների, քաղաքական ակտիվիստների նկատմամբ։ Թե հանկարծ տեղյակ չեք, որ դրանից առաջել էր 2 ամիս շարունակ բռնաճնշումներ, տերոր, ծեծ, ջարդ Հայաստանի քաղաքացիների, քաղաքական ուժերի, հասարակական ակտիվիստների նկատմամբ, տեղյակ չեք։ Պարոնական, ինչու այդ մասին ԲՀԿ-ն չի հայտարարում, որ ԲՀԿ-ն ինքը թող որոշի ինչ է հայտարարելու, դա իրենց իրավունքն է, ես խոսում եմ քաղաքական այսօրվա վիճակի մասին եւ իմ դիրքորոշումներն եմ ասում, ես որևէ մեկի տեղ այստեղ պատասխանատվություն չեմ վերցնելու։ Հիմա ով չգիտեր, որ ամսի 20-ին 100 000-ից ավելի մարդ հավաքվելու, շատ լավ գիտեին։ Եվ այդ վտանգից, այդ ահից, այդ սարսափից, թե ինչ է գալու, ժողովրդը ինչքան է զայրացած, ինչպիսի ատելությամբ է լցված Սերժ Սարգսյանի եւ իր թիմի նկատմամբ, բոլորն էլ տեսնում էին ինչ է կատարվելու։ Հարկավոր է ռադիկալ քայլեր անել, ինչպես Ռոբերտ Քոչյանն արեց մարտի 1-ին, Սերժ Սարգսյանն արեց այս միտինգից առաջ։ Այսա, այսինքն իրանք շատ լավ տեսնում էին եւ փորձեցին առնել այն արհավիրքի դեմը, որ իրենց գլխին գալու էր։ Դա իշխանապողության հստակ բաներ, ծրագիր էր, հստակ, արագ, որտեվ իշխանությունը 99.9%-ով ես իշխանության փոփոխությունն է ուզում, ակնհայտ է դա։ Համեցեք։ Ես կուզենամ նույնպես հետևյալն ասեմ, անկեղծ ասած իմ վրա ֆունկցիա չի դրված արդարացնել Սերժ Սարգսյանի քայլերը, իմ վրա ես ինքս փորձում եմ բացատրել տեղի ունեցածը, քավլիցի այդպիսի ցանկություն չունեմ։ Երկրորդը, պետք է շարունակեմ այնտեղից, որտեղ ես ավարտել եմ, ես կարծում եմ դա առանցքային պահ է, պայմանավորվածություն իսկապես խախտվել է երկու մասնավոր անձանց զրույց, ես քաղաքական չեմ անվանելու, դա մասնավոր զրույց է եղել, պայմանավորվածություններ են ձեռք բերվել, ըստ որում եկեք չմոռանանք նաև հետևյալի մասին, եւ որ մենք խոսում ենք երյակի քարյակի տրոհման մասին, եկեք չմոռանանք այդ բանում կառավարության փոփոխության պատմությունը,
Այսինքն ճիշտ այնպես, ինչպես Սերժ Սարգսյանը հիմա ասում է, որ այնպես չի, որ քարյակն է ինձ ճնշել, որ ես հրաժարվեմ իմ պատասխանը հետաձգել, և դրան առարկող չկա, հասկանում եք, Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ Գագիկ Ծառուկյանն է խնդրել, որ ես հետաձգեմ. Ճիշտ է, ՀԱԿ-ը և մյուսները աշտանը հայտարարեցին, որ սա մեր նվաճումն է, և սրա պատճառով հայտարարվում։ Նույն ձև ներկայացվեց նաև կառավարության փոփոխությունը, այսինքն մենք իրականում գործ ունենք ստվերային ինչ-որ պայմանավորվածությունների հետ, որոնք քաղաքական դաշտում հանրության համար միանգամայն այլ քողածածկույթով են մատուցվում, դրանց հետևում միանգամայն այլ պրոցեսներ են գնացել, այլ պայմանավորվածություններ են ձեռք բերվել, և միգուցե իսկապես Գագիկ Ծառուկյանը և Բարգավաճը այլ պարտավորություններ են ստանձնել, որոնք արդեն խախտվել են այս տարի, և դրա մասին խոսեցին երկուսն էլ։ Նորից եմ անդրադառնում այն հատվածին, Գագիկ Ծառուկյանը ինքը եղել է միշտ, ավելի շատ Բարգավաճը եղել է պրոյեկտ, հիմա Գագիկ Ծառուկյանը ասում է, չէ, ես հանրապետության ապագան որոշողների շարքում եմ, թվում եմ, ինքը այդպիսի կարգավիճակ չի ունեցել, իհարկե այդ դաշտի բարոյականության և խաղակաների շրջանակներում ինքը սխալ է, սա իմ ճշտի ու սխալի խնդիրը, ինչպես պարոն Արզմանը ասեց, իմ համար այս ամեն ինչը նողկալի է, բայց երբ որ այդ խնդրին նայում ես այն բարոյական նորմերի և այն խաղակաների շրջանակներում, որի շրջանակներում ձեռք են բերվել պայմանավորվածությունները, այդ դաշտում դրա համար էլ Գագիկ Ծառուկյանը խոսելուկի տեղ ունեցավ, Բարգավաճը չկարողացավ դիմադրել, և ես կարծում եմ ցանկացած մեկը պիտի իմանար սրա մասին, թե ինչպես կարող է ավարտվել, որովհետև ինքը Սերժ Սարգսյանը նաև դա ասեց, ասեց Բարգավաճ Հայաստանը ստեղծվել է, և պարոն Արզմանը բացեց այդ փակագիծը, այսինքն ստեղծվել է ընդդիմադիր ձայները վերցնելու համար, նրանք, ովքեր հանրապետականին ձայն չեն տալու, գոնե ձայն տան Բարգավաճի, և այդպես կառավարելի պահվի բողոքական և փոփոխություններ պահող էլեկտորատը։ Հիմա սա է պայմանավորվածության էությունը, գլոբալ պայմանավորվածությունը, շնորհակալություն, նա փորձում է անցնել այլ դաշտ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, եթե կարելի պարոն Մինասյանին հարցուղեմ, ապա ձեզ խոսք կտամ պարոն Արզմանյան։ Պարոն Մինասյան, ստվերային գործընթացների հետ կապված, ստվերային պայմանավորվածությունների հետ կապված, այս օրերին ձեր այսպես միջնորդական դերակատարությունը Գագիկ Ծառուկյանի և Սերժ Սարգսյանի առաջակատման այսպես սուրբ փուլը հաղթահարելու ուղղությամբ միանշանակ չընկալվեց, ոմանք ողջունեցին, ոմանք էլ այնուամենայնիվ նշեցին, որ կատարվող ըստ էության ոչ քաղաքական պրոցեսին դաշնակցության մասնակցությունը ապահովեց քաղաքական, հա, այսպես երանգ, ինչ կասեքի պատասխան։ Ես շատ նախ կարճ ասեմ, որ սա նշանակում է այն հատվածը, որը որ չի արժևորում, արճակատում է մեղմելու, թուլացնելու և բախում թուլ չտալու կարևորությունը, նրանք պարզապես հերթական անգամ ուզում են ըստ էության այլ մարդկանց ձեռքով շականակներ հանել կրակից։ Սա մեկ։ Երկրորդը, մեր պատմության անցյալից, եթե դասեր չես քաղում, նշանակում է դու դատապարտված ես անդադար նույն պատմությունը կրկնելու։ Դա վերաբերում է նաև նույն մարտի 1-ին, պարոն Մանուկյանին, երբ խոսում է դրա մասին, հա, այնքան դաժան գտնվեց պարոն Մանուկյանը հիմա նույն Բարգավաճի նկատմամբ, որ մոռանում է, որ 2008 թվականի մարտի 1-ին Բարգավաճ Հայաստանը իշխանություն էր։ Հիմա նորից հարվածում է իշխան, եթե գտնում է, որ իշխանությունն էր մեղա, որ այդում Բարգավաճ Հայաստանը, ստացվում է երկրորդ հարվածն են տալիս իրենք այս պահին ըստ էության։ Միշտեր իմ համար բացահայտված չի 10 սպանվածների կոնկրետ դեպքերը, մանրամասնությունները և մեղավոր անձինք, երբ որ կլնեն և նրանք պետք է պատասխանատվության առջև կանգնեն, այս ամենից խուսափելու համար մենք պատմությունը հաշվի առնելով քայլ ենք կատարել։ Հիմա սրանից հետո ինչ է նշանակում, որ պետք է գործողությունը շարունակվի։ Պրոբլեմները չեն վերացել, չէ՞ մեր հասարակության մեջ եղած, մնացել են, չէ՞, հիմա անհրաժեշտ է դրա շուրջ համախմբել, այլ ոչ թե փորձել հիմա դաշնակցությանը մեղադրել մի բան, որ իրականում չկա, կամ ասում է իշխանության հետ եք այսօր, մենք մեր սկզբունքների հետ ենք, պարոն Մանուկյան, և երբ որ համագործակցում էին քարյակում էլ, դուք և մեր գործընկերները սկզբունքները ընդունել էին մեր առաջ քաշած, հիշեցնեմ, 7 հիմնական կետերով, հրաժարվեցիք դուք, հիմա իշխանությունը ասում եմ իմ համար ընդունելի են այս կետերը, մենք մեր սկզբունքների կողքին ենք, իսկ այդ սկզբունքներում հայի արժանապատվությունը, հայոց պետականությունն է և հայը հայի դեմ հանելու դեմ պայքարելն է, սա է եղել։ Հիմա ես չգիտեմ քաղաքական համակարգում կգտնվի որևէ մեկը, որ մեր այդ գործողությունը, մեր համեստ առաքելությունը կմեղադրի, թե թող քաղաքական ուժերը մեղադրեն, ոչ թե անհատ անձանց մասով նայեն։ Շնորհակալություն, համեցեք։ Ես ճիշտ ասած չէի ցանկանա մտնել ձեր ներքարյակային, ներերյակային հարաբերությունների ճշտման այս գործընթացին։ Ես մի երկու բան ասեմ։ Նախ միմյանց դիմելիս ասենք ում ենք դիմում։
Պարոն Մանուկյան, որ ասում եք դուք եւ ես հիշեցի 7-ի դատով դատախազի ելույթ, այսինքն դուք բոլորին ինչ որ բաներում եք։ Ինձ հանեք այդ ցանկից կամ անվանում անուններով ասեք։ Դուք խոսում եք ինձ եք բացատրում քաղ հալածյալ լինելու փաստը, որը երկու անգամ ձերբակալվել է եւ երկու տարի անց է կարծրել Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում։ Մարտի 1-ի հետ կապված էլ ես իրոք կխնդրեի այդ թեման չարցարցել ստեղ եւ առաջինը արյունահեղության մասին ճիշտ է ասում պարոն Մելիքյանը, իշխանությունը չխոսա, դաշնակցությունը կոչ արեց, որ հանկարծ նոր մարտի 1 չլինի։ Մենք խոսում ենք տարբեր բաների մասին եւ սա այնտեղը չէ, որ մարտի 1-ից։ Բոլորս համենայն դեպս ես գիտեմ, դու կարծում ես ինչ պետք է ճշտվի։ Շրջանակը սպանողների հայտնի է, ասում են կոնկրետ մարտուն չգիտեն ով է սպանը, բայց որ իշխանության ներկայացիչն է, զինվորն է, կրակել է 10-ից որ մեկն է կրակել, չգիտեն, չեն կարող արել։ Այսինքն ամեն ինչ էլ պարզ է, բայց սա այլ թեմա է, այլ քաղաքական իրավիճակում, այլ բանում։ Եվ մեզ ասել ով ինչ կանի, ես քաղաքացի եմ, ես իրավունք ունեմ, այո, ես էլ պետքա ասեմ, ես ով եմ, որ զտվի, ես զտողներից եմ, ձեր հետ միասին ես պետության հիմնադիրներից ենք, իրավունք ունենք զտենք քաղաքական դաշտը եւ կոչ անենք իշխանություններին իրանցից սկսեն, այդ ինքնազտմամբ սկսեն, որ մենք կարողանանք հասկանանք ուր են գնում։ Շատ ծանր պայմաններում է այսօր Հայաստանը, ոչ միայն Լեռնային Ղարաբաղի պատերազմի վերսկսման մշտական սպառնալիքն է արկախված մեր գլխին, այլ նաև տարածաշրջանում ամենաաշխարհի ամենապայթուն, պայթած, քանդվող, վերաձևավորվող ռեգիոնում ենք ապրում եւ պետք է մտածենք մեր գոյատևման հարցը կամ մեր եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գոյատևման հարցը եւ քննարկենք, դասեր քաղենք։ Հիմա իրար այդ պիտակավորումները այստեղ ինձ շատ քիչ են հետաքրքրում։ Պարոն Մելիքյան, զտման հետ կապված դուք նշում եք, որ այս գործընթացն ասված, որ կրթական ցենզը պետք է լինի միայն քաղաքական դաշտում, որ տգիտությունը տեղ պետք է չունենա եւ այլն, բոլոր ձեր ելույթներից մեջբերումներ չանեմ, այնուամենայնիվ հետաքրքիր է, ինչպիսի քայլեր են արվել եւ արվելու ձեր կուսակցության ներսում այդ զտումները իրականացնելու համար, եթե սա թիրախային եւ տարբերակված մոտեցում չէր, այլ ինչպես Արմեն Աշոտյանն էր նշում, քաղաքակրթական այսպես որակումների որակների բախում էր։ Դրանք պետք է նշեմ, որ լոկ խոսքեր չեն, դրանք երևույթների մասին արտահայտություններ են քաղաքական, որը կարծում եմ, որ պետք է ոչ միայն ընդդիմադիր քաղաքական դաշտում իրականացվի, այլ ընդհանրապես քաղաքական դաշտում, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում, այդ թվում նաև մեզ մոտ։ Դա ընդունում ենք բոլորս, դա ընդունում է նաև Հանրապետության նախագահը եւ իր խոսքում բազմիցս ասած, եւ կարծում եմ, որ համապատասխան քայլեր կհետևեն անպայման դրանից։ Բայց ես մեկ ուրիշ երևույթի մասին եմ ուզում խոսել։ Բերեք այնքան էլ փխրուն ստեղծված կայունությունը վերջացնենք նորից լարվածության։ Մենք չենք ընդունում, որ այս քաղաքական, եթե պայքար ասեմ կամ մարտավարություն ասեմ, սրանից մենք հաղթողենք։ Մենք չենք ընդունում դա։ Մենք չենք ընդունում նաև, որ սրանից ինչ-որ մի քաղաքական ուժ պարտվել է։ Մենք ընդունում ենք հայ հեղափոխական դաշնակցության կատարած դրական քայլերը կայունության ապահովման համար, փխրուն կայունության ապահովման համար։ Եվ կարծում եմ, որ սրանից շահողը միայն ժողովուրդն է, մեր երկիրն է։ Եվ ինչպես պարոն Արզումանյանն է ասում, դանդաղ քանվում է երկիրը այդ փխրուն կայունությունը չփոխելով եւ արդյոք պետք չէ իրավիճակը տարածաշրջանում, իրավիճակը տարածաշրջանում իրոք բավականին լարված է, պայթյունավտանգ կա։ 25 տարի լարված է իրավիճակը, պարոն Մելիքյան, երկիրը դատարկվում է արտագաղթի ավետարի տեմպեր, սոցիալական լարված վիճակ։ Մենք երբեք չմոռանանք, որ մենք պատերազմական գործողությունների մեջ գտնվող երկիր ենք, թեկուզ նույնիսկ չհայտարարված պատերազմական գործողություն։ Չէ՞ որ մենք շրջափակման մեջ գտնվող երկիր ենք, մենք պատերազմի մեջ գտնվող երկիր ենք, ամեն շաբաթ զոհ ենք ունենում, ամեն շաբաթ լարվածություն է առաջանում երկրում եւ Լեռնային Ղարաբաղում։ Ինչ որ քաղաքական ուժեր փորձում են իրենց ամբիցիաները ներկայացնել, ինչ որ քաղաքական հասարակական կազմակերպություններ փորձում են ռեժիմը տապալելու համար գնալ, այլ երկրի տարածքում ակցիաներ իրականացնել, վերջին հաշվով դա մեր օգտին չէ, մեր ժողովրդի օգտին չէ։ Այո, ունենք խնդիրներ, ունենք խնդիրներ, ունենք տնտեսական լուրջ խնդիրներ,
ունենք սոցիալական լուրջ խնդիրներ, ունենք արտակ գաղթ, ունենք այդ ամեն ինչը մենք ունենք, մենք դա չենք ժխտում, մենք նույնիսկ ավելին ենք ասում, քան ընդդիմադիրներն են ասում։ Այդ ամենը ունենք, բայց այդ ամենը վերացնելու համար ուղղակի տարբերություն ընդդիմության դուք պետք է նաև գործեք։ Ես համոզված եմ, որ կասեք ժամանակը քիչ էր, քիչ չէր, բայց չի ստացում դեռևս, որովհետև արտաքին խնդիրները նույնպես խանգարում են։ Բերեք արտաքին խնդիրներին, արտաքին մարտահրավերներին, չավելացնենք ներքին մարտահրավերները և նորից ասենք մի տարի է լանցաբար ժողովրդի սոցիալական վիճակը նորից չլավացավ։ Բայց քայլեր կատարվում են, իրականում քայլեր կատարվում են և ոչ միայն տնտեսական դաշտում տնտեսական արտնավետությունը բարձրացնելու, այլ ընդհանրապես սոցիալական խնդիրները նույնպես լուծելու։ Ցավոք, այդ քայլերի արդյունքը առայժմ քիչ է տեսանելի, եթե չասենք, որ առհասարակ տեսանելի չէ։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, հարցի մյուս տեսանկյունից ամեն դեպքում մոտենանք, որովհետև ես աշխատում եմ այսպես ընդդիմախոսի դերում հարցեր գալ և հարցերս այդ տրամաբանության մեջ եմ կառուցում։ Այնուամենայնիվ, իրապես մենք ունենք լարված իրավիճակ և ահա նման պայթյունավտանգ իրավիճակ վիճակում անընդհատ իշխանապողության կոչերը և այդպես էլ դրանք իրականացնելու, հա, այսպես ընթացքում հաջողություններ չարձանագրելը, արդյոք ավելորդ անգամ և ավելի մեծ վնաս չի հասցնում մեր երկրին, այն առումով, որ բնակչության մեծ մասը ավելորդ անգամ հուսահատվում է և դա ևս խթանում է արտագաղթին։ Գիտեք, հյուսիսային Կորեայում բավականին հանդարտ վիճակ է, այսպես կայուն վիճակ է, որովե պրոբլեմ չկա, կան է ձևիր երկրներ, որոնք շատ սուսուփուս, խելոք, բացարձակ, ոչ մի ցնցող բան չկա, և մարդիկ ապրում են, ինչ է ավել որ։ Եվ ոնց որ թե մերոնք այդ ճահիճն են ուզում, և այսպեսի շիրմաներ են գտե, սահմանին վտանգ է, ցեղասպանություն են նշում, եղբայր, երկիրը ցեղասպանվում է։ Հունվար ամսվա թիվն եմ ձեզ ասում, 15,000 մարդ գնացել է, այդ իմ համար է գնաց է, թե Սերժ Սարգսյանի քաղաքականության, գործատեղ չկա, ռիսկով են ապրում մարդիկ, կրթությունը, մշակույթը, առողջապահություն կաշառքի մեջ թաղված է, և այդ կաշառակերները կառավարության մեջ են, ձեր մեջ են, կաշառակեր վարչապետին դեսպան եք նշանակում, հանցագործին մարզպետ եք նշանակում, գողին նախարար եք նշանակում, անուններով ասեմ, ու դեռ խոսում եք կայունությունից, ի՞նչ կայունություն, այս ժողովուրդը զզվել է ձեզնից, այս ժողովուրդը զզվել է իշխանապողություն է ուզում, և եթե քաղաքական ուժերը, բուրժուազիան, քաղաքական ուժերը հայտ են ներկայացնում իշխանապողության, թող ժողովուրդը կամ ընդունի, կամ մերժի, կամ մենք իշխանատեն չենք, կամ ուզում ենք այս երկրում հարցեր լուծել, ձեր ինչ գործն է, միտինգին շատ մարդ կգա, հարցեր կդնենք, կլուծվի, չի գա, մեզ կհայուեն, մեզ կքշեն քաղաքական ուժ, թող լավ լինի, այդպես լինի։ Ժողովուրդը պատրաստ է գալ ամսի 20-ին։ Ձեզ 3 ամիս մենք Երյակով գոնային ժամանակ հայտ ենք ներկայացնել, որ ներկայացնելու, որ քաղաքական ճգնաժամ է Հայաստանում, այդ ինչի էիք խուսափում, սպասեցիք բարգավաճի չկար, դաշնակցությունը արդեն մի քիչ ուրիշ, քաղաքականության մեջ է, նոր դրեցիք, ճգնաժամ չկա այս երկրում, ճգնաժամ չեղած երկրից տարեկան 100,000 մարդ է գնում, թե դուք լոգիկայից հեռու եք, թե սա տրամաբանության մեջ չի, 100,000 մարդ երկիրը լքում է, 2-ից 3% երկրի, չկար և մարդկային ռեսուրս, չկա ֆինանսական ռեսուրս, միտք կամ չի մնացել, մնացել է գողերի հավաքածու, ու դեռ լա խոսում ենք, մենք ենք ցնցումների տանու։ Շնորհակալություն, ես առաջարկում եմ արդեն այս փուլում անդրադառնանք մեր առաջիկա քայլերին, հա, ինչպիսին են լինելու առաջիկա զարգացումները։ Ամեն դեպքում նշվում էր նաև օրերս ազգային ժողովում պատգամավոր Էդմոն Մարուկյանը իր ուշագրավ բավականին ելույթում նշեց, որ ընդդիմության ամենամեծ խնդիրներից մեկն էլ այն է, նաև մեր երկրի մեծ խնդիրներից մեկը այն է, որ ընդդիմությունը չունի տարբերվող տեսլական երկրի զարգացման համար, և ամենակարևոր հարցերի շուրջ, այդ թվում և արտաքին վեկտորի հետ կապված, տեսակետները նույնական են իշխանության տեսակետների հետ, և ինչպես դուք նշեցիք, պարոն Մելիքյան, դուք ավելի շատ եք ասում հաճախ, քան ընդդիմությունը։ Այս առումով ինչ եք կարծում, առաջիկայում խոսվում է ընդդիմադիր դաշտում վերաձևակերպումների նոր միավորումների առաջացման մասին, կարող ենք ակնկալել, որ կարող են հասունանալ և ձևակերպել նոր ուժեր, որոնք կարող են այլ տեսլականով ընդդիմադիր շարժման ուղղորդի չլինել։ Նախ պետք է 100%-ով համաձայնվեմ պարոն Մանուկյանի հետ, իշխանությունից զզվում է ողջ ժողովուրդը, սա աքսիոմա է, որևէ մեկը դրա հետ չի վիճում։ Ցավն այն է, որ մեզանում մի իրավիճակ է ստեղծվել, որ
հասարակությունը սկսում է զզվել նաև ընդդիմությունից։ Այնքան լղոզվեց այդ դաշտը, այնքան էֆեմիզմներ օգտագործվեցին, այլ ընտրանք, չիշխանություն, կիսաիշխանություն եւ այլն, որ մարդիկ չգիտեն ու հանդե։ Եվ շատ հասկանալի է, կարելի է համաձայնվել Էդմոն Մարուկյանի ասացի հետ կամ չհամաձայնվել, բայց ֆիքսվում է իրավիճակը։ Այո, ցավալի է, որ այլ ընտրանք չկա։ Այսինքն մենք պետք է խոսենք մեր տեսլականները, եթե համընկնում են, ի՞նչ տարբերություն ինձ համար, դա Կիրակոսի կառավարությունն է, թե Պետրոսի։ Եթե համակարգը նույնն է, եթե ոչ մի բան չի փոխվում, այդ առումով ես կողմնակից եմ սահմանադրական բարեփոխումներին, այն առումով, որ դա ինտրիգ է մտցնում դաշտի մեջ եւ հնարավորություն է տալիս տարբեր փոքր կուսակցություններին մասնակցելու եւ չի լինում այդ պախանական մոտեցումը, որի մասին խոսեց Նիկոլ Փաշինյանը, հա, նաեւ։ Եվ ոչ թե կլինեն զարգացումները, մենք դատապարտված ենք։ Պետք է ձևավորվի մի բևեր, որը ունի այս իշխանությունից տարբերվող տեսլական ամեն ինչում, թե ներքին քաղաքական կյանքի կարգավորման, թե արտաքին քաղաքական վեկտորների հետ կապված մեր զարգացման ուղիների, թե մեր բանակի բարեփոխման ամենի հարցում, բայց դա մենք չենք տեսնում, մենք տեսնում ենք ընդհանրապես տարիներ շարունակ 24 տարի նույն բանը, բոլ տարբեր գույներով, որ հրաժարական թողտա, ես կգամ ավելի լավ կանեմ։ Փորձը ցույց տվեց, որ նախ այդ հրաժարականները չեն ստացվում, երկրորդն էլ եկողը պարզվում է շատ ավելի վատ է իրականացնում, քան նախորդներ։ Այդ առումով իրոք ընդդիմադիր դաշտը պետք է մարտից հետո ինչպես են վերքերը, հա, լիզում, ինչպես ասում, մի հատ հասկանա ինչն է, սա ընդդիմության ինստիտուցիոնալ պարտություններ։ Եվ մենք պետք է գիտակցենք, որ սա պարտություն է, եւ ոչ թե խառնակիչներ փնտրենք։ Այդ ճանապարհը մենք անցել ենք։ ՀՀՇ-ն կազմալուծվեց վնասարարների պատճառով, Եվրամիությանը անդամակցություն պահանջում էին ջղաձգվողներ, հիմա էլ կան խառնակիչներ։ Բավարար է, որ մենք այդ բանը այտենց գունավորենք եւ հասկանանք, որ մենք անելիք ունենք։ Մենք պատասխանատվությունը միայն ամպագորգոր, միայն ճիշտ թվերը չի։ Այո, ճիշտ թվեր է բերում, բայց դրանից արտագաղթը կրճատվում է։ Եկեք մտածենք, որ մենք ինչ կարող ենք անել, որ համախմբենք այն ուժերին, որոնք համաձայն չեն այս գործելավոճին հանրապետականի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն համախմբման հերանեկարների շուրջ ընդդիմադիր դաշտի։ Դրանից առաջ պիտի համաձայնեմ պարոն Գագմելիքյանի հետ, ասելով, որ հանրապետական կուսակցությունը չի հաղթել։ Իհարկե չի հաղթել, որովհետև ուղղակի կանխել մի հանրահավաք կամ զսպել մի քաղաքական ուժի, չլուծել որևէ լուրջ խնդիր եւ 10 տարի շարունակ ասել, գիտեք, սահման վերապատերազմը, գիտեք, Ղարաբաղի հարցում արտահրավերները շատացել են, գիտեք, ՀՏՀ-ը մեր կողմը շատացել է, կներեք, դա որևէ մեկին մխիթարություն չի բերելու, որևէ մեկը հիմնավոր չի համարվում։ Ճիշտ հակառակը, ես հարց ունեմ, իսկ ինչու են արտահրավերները այսքան շատացել, իսկ ուր էին իշխանությունները, որ 2 տարի առաջ Հայաստանի կողքը ՀՏՀ-ը ու մենք, ասենք, լրիվ ուժ բաներով էինք զբաղված եւ արտահրավերները չլուծեցինք։ Եվ այս կտրվածքով ես կարծում եմ հիմա ամենամեծ մարտահրավերը ունի իշխող կուսակցությունը, առավել եւս փետրվար 12-ի ելույթից հետո, որովհետեւ ինձ համար շատ հետաքրքիր է, ինձ համար պարզ է ուրեշ արժելու բարգավաճը եւ ուրեշ արժելու գաղտնիքը, ինձ համար պարզ չէ ուրեշ արժելու հանրապետական կուսակցությունը այդ ելույթից հետո, որ տգիտությունը պիտի արմատախիլ անեն ուրեմն քաղաքական դաշտից այն դեպքում, եւ որ դրա զգալի մասը մենք տեսնում ենք նույն իշխող կուսակցության ներսում, եւ որ նույն գործի չգնացող պատգամավորների մեծ մասին տեսնում ենք էլի իշխող կուսակցության ներսում, ինձ համար հետաքրքիր է որն է լինելու հաջորդ քայլերը, որովհետև ուղղակի կանգնել, ասել, գիտեք, քանի որ գործարանի խնդիրը լուծվեց, մենք այս խնդիրներին այլևս չենք կատարում, ինձ չի բավարարելու։ Արմեն Աշոտյանը ինքը ասում է, այ հանրապետական կուսակցությունում ճիշտ այդպիսի կան, բայց նրանք գոնե վերմակը իրենց բոյով են մեկնում։ Իմ համար օրինակ Սուրեն Խաչատրյանի վերմակը ամենևին իր բոյով չի, եւ նմանապես շատ շատերի վերմակ։ Հետևաբար ես սպասում եմ այդ խնդիրների լուծմանը։ Եվ վերջապես, իսկապես ընդդիմությունը պիտի իմանա, որ իրենից էլ են հիասթափվում, որ իրենց են հասարակությունը համոզիչ ապացույցներ պահանջում, որ գիտեք, հասարակությունը չի կարող ուղղակի այսպես քաղաքական տեխնոլոգիաները չեն կարող հենվել միայն սրա վրա, ժողովուրդը գնահատեսնի Գագիկ Ծառուկյան այս անգամ ասում է իշխանապողություն անում եմ, թե չեմ անում, չի կարող սրա վրա իշխանապողություն լինել, իսկապես տեսլական է պետք։ Ես չի կարող գնալ որևէ հոսանքի հետևից, որովհետև այդ հոսանքը ինձ որևէ բան չեր առաջարկում։ Այդ հոսանքը նույն ձևի ասում էր, գնում էր, գնացին Կրեմլում նստեցին եւ ասեցին, բանա, գիտեք, այո, Եվրասիական միությունը մեր համար նոր է,
է, սա աշխարհակահական ընտրություն է, դա իմը չէր, ես այդպես ընտրություն չունեմ, ինձ համար դա նոր էջ չի, հետևաբար ես չեմ կարող այդ հոսանքի ետևից գնալ, եւ այո, իշխանապահության թիմը նաե լինելու, որը առաջարկի մի տեսլական, որ ետևից գնա Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացի եւ ոչ թե 10 մարդ պայքարի, այլ 100 հազարներ պայքարեն այդ տեսլականի համար, այ այդ դեպքում իշխանապահություն լինելու է։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ընդդիմության առաջիկա անելիքների շուրջ։ Շատ կարճ ամփոփեմ։ Մենք չենք, որ ընդդիմություն ենք։ Կա ժողովուրդ, որը իսկապես փոփոխությունների կարիք ունի, եւ եթե մենք մեծ-մեծ խոսում ենք, ապա մեր թիկունքին զգում ենք այդ շնչառությունը, այլ կերպ չի կարող, թե չէ մեզ հիմա կերած վերջացած կլինեին։ Եվ ընդդիմադիր լինելու դաշտ ազատ է բոլորի համար։ Իշխանությունն է, որ իր վարչական ռեսուրսներով իր շրջանակները գծում է եւ այդ դաշտին տիրապետում։ Ընդդիմության դաշտը ազատ է։ Ցանկացած մարդ, ցանկացած քաղաքական ուժ կարող է իր նմանների, իր կարծիքը կիսողների հետ խմբվել, համախմբվել։ Եվ այդ առումով ես բացարձակ չեմ ընդունում այն տեսակետները, որոնք քննադատում են այսպես հավասարաչափ, այսպես դատավորի կեցվածքով եւ ընդդիմության եւ իշխանության։ Այդպես չի լինում, որտեւ այս պահին դա նշանակում է թողնել ամեն ինչ, եթե երկուսն այլևատը, այլևատը։ Մենք ասեմ, մենք պատրաստ ենք, ես չեմ համարում, թե երյակը քանված է դեռ։ Ես դեռ հույս ունեմ, որ մենք ժառանգության հետ, բարգավաճի հետ, միգուցե դաշնակցության հետ, այլ ուժերի հետ կարող ենք այս վիճակից դուրս գալու համատեղ եւ մնացած քաղաքական ուժերիդ համատեղ ծրագրեր իրականացնել, որովհետեւ այն խնդիրը, որ մեր առաջ կանգնած է, շատ ավելին է, քան քաղաքական համագործակցությունը քաղաքական ուժերի միջեւ։ Այնպես որ ես լավատես եմ, ամսի 1-ին վաղը չէ մյուսօրը կլինի մեր հանրահավաքը, որտեղ մենք կներկայացնենք մեր աշխատանքային պլանը առաջիկա ժամանակահատվածի համար։ Ես լավատես եմ եւ կարծում եմ Հայաստանում դեռ կա հույս քաղաքական ուժերի կոնսոլիդացիայի միջոցով գնալ իշխանապողության։ Մեր ծրագրերը մնում են նույնը, իշխանապողություն եւ Սերժ Սարգսյանի իշխանությունից շուտ հեռացնելը ջրի, օդի, հացի նման անհրաժեշտ է երկրին, եւ ես կարծում եմ մենք այնքան խոհեմ կլինենք, որ քաղաքական ուժերով կգտնենք այս խնդիրը լուծելու ճանապարհը միասին։ Մարտի 1-ին հրավիրում եմ բոլորին մեր հանրահավաքին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Ժամը 3-ին։ Միտինգը ժամը 3-ին է մեր։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ընդդիմադիր դաշտի կոնսոլիդացիայի հետ կապված, տեսնում եք նման հնարավորություն եւ որ գաղափարի շուրջ դա կարող է լինել առաջիկայում։ Շնորհակալություն, նախասեմ, որ կիսում եմ պարոն Արզումանյանի առաջարկած մտոչումները եւ միանշանակ այսօր ընդդիմություն, իշխանություն հասկացությունները եւ որպես միասնական համակարգ, եթե մենք չենք դիտում, քանի որ սրանք օրգանիզմի տարբեր մասերն են, մեկի վատ լինելը անպայման մյուսի վրա ազդում է, հետեւաբար ամբողջության մեջ պետք է դիտվի եւ համանդրական փոփոխությունները եւ զուգահեռելով դրան երկրում մի շարք արմատական փոփոխություններ իրականացնել, այդ թվում նաեւ ընտրական համակարգի վերաբերյալ, սոցիալ-տնտեսական բազմաթիվ հարցերի վերաբերյալ, այդվում 12 կետերի որպես պահանջատեր, եթե համախմբենք այս գաղափարների շուրջ, համանդրական փոփոխությունները դարձնենք բովանդակային քննարկման առարկա, դեռ չմերժենք, հա, կառավարման ձևի փոփոխության խնդիրը, բայց դարձնենք բովանդակային քննարկման առարկա եւ մի գիծ քաշենք ու ասենք, մեր անցածից դաս քաղեցինք, հիմա մենք գնում ենք նոր իրավիճակի, նոր հասարակության մեջ նոր մշակույթ ձևավորելուն, ես վստահ եմ, որ մենք կունենանք հաջորդ ընտրություններում արդեն իսկապես ինստիտուցիոնալ, ամուր, գաղապարական հենքով հիմնված ընդդիմություն եւ իշխանություն, որին հակակշռում է ընդդիմությունը իր մեծ դերակատարությամբ։ Եթե չարեցինք այս ամենը, դատապարտված ենք անընդհատ այս վիճակը կրկնելու։ Ես դրա համար կոչ եմ անում իբրև նաեւ դաշնակցության ներկայացուցիչ, հավաքվենք, համախմբվենք այս խնդիրների շուրջ, քննարկենք երկրում արմատական հիմնարար փոփոխությունների անհրաժեշտությունը, չմերժենք որևէ մեկս մյուսին, չասենք, որ քանի որ իշխանություն դու ես, մարտափոխությունը համարենք միակ իշխանապողության միակ ճանապարհը, չի լինելու այդպիսին, չի եղել երբեք եւ չի լինելու մեր երկրում այդպիսին, որ մարտում փոխելով փոխենք ամեն ինչ, չկա այդպիսի հնարավորություն, մեր իրականությունը դա է ցույց տալիս, հետեւաբար կոչ անելով իմ բոլոր գործընկերներին, թե իշխանությունից, թե ընդդիմությունից եւ թե նաեւ այլ ընտրանքից, համախմբենք իրական փոփոխություններ իրականացնելու հարցի շուրջ, համանդրական փոփոխություններ, սոցիալ-տնտեսական համակարգում լուրջ փոփոխություններ, ընտրական համակարգի փոփոխություններ, ի վերջո երկիրն այս վիճակից դուրս բերելու համար հասարակության մոտ կձևավորենք վստահություն եւ սեփական ուժերի վրա հավատ։
Շնորհակալություն վստահության հետ կապված նաև պարոն Մելիքյան, նաև պարոն Ստեփան Սաֆարյանի նշած հարցադրումներին ի պատասխան կխնդրեմ նշեք, թե օրինակ ինչ քայլեր է առաջիկայում ձեռնարկելու, ուր է գնալու հանրապետական կուսակցությունը, քանի որ ինչպես նշեց պարոն Սաֆարյանը, դուք նաև Սերժ Սարգսյանը իր ելույթում բարձր այսպես նշաձողեր սահմանեցիք, և եթե ձեր հայտարարություններին չհետևեն կոնկրետ գործողություններ, բնականաբար վերացուցիչ անգամ հանրությունը ևս մեկ անգամ հիասթափվելու է ձեր կուսակցությունից և իշխանությունից։ Կոնկրետ առաջիկայում երբ տեսանելի կլինեն այն փոփոխությունները, որոնք մատնանշեց Սերժ Սարգսյանը իր ելույթում։ Ես կարծում եմ, որ այն, ինչ մատնանշեց Հանրապետության նախագահը և Հանրապետական կուսակցության նախագահը իր ելույթում, առաջիկայում տեսանելի կլինեն, և այդ քայլերը բոլորիս համար իրենց համապատասխան դրական արձագանքները կունենան։ Այսինքն մենք կտեսնենք ներողություն, եթե ցույց կտաք, կոնկրետացնենք, ոչ ընդհանրական, եթե կարելի։ Նորից կոնկրետացրեք։ Դե ամեն դեպքում դուք արդեն ընդհանրական այդ ձևակերպումը մեկ անգամ հնչեցրեցիք, եթե կարելի է կոնկրետ, ինչպիսի քայլեր կլինեն, մենք կտեսնենք ազգային ժողովում մանդատից, ուրեմն զրկվող հանրապետական պատգամավորների օրինակ բացակայությունների հետ կապված, մենք կտեսնենք ստուգումներ հանրապետական մեծահարուստների գործարարներին պատկանող ընկերություններում, մենք կտեսնենք ազգային ժողովի առաջիկա կազմում բարձր կրթական ցենզ ունեցող հանրապետական պատգամավորների։ Մենք կտեսնենք ազգային ժողովի աշխատանքների արդյունավետության բարձրացում։ Մենք կտեսնենք տնտեսական դաշտում, որ բոլորը հավասար են օրենքի առջև։ Մենք կտեսնենք քաղաքական դաշտում, որ ինտելեկտուալները առաջ կմղվեն ավելի։ Չնայած դա միայն մեզանով չէ, դա ժողովուրդն է ընտրելու։ Դա մենք չենք պարտադրում ժողովրդին, դա ժողովրդի կատարած քայլերն են։ Այսինքն, այն ամենը, ինչ խոսեց Հանրապետության նախագահի ելույթում, մենք դրան ականատես կլինենք, բայց ինչ եմ ցանկանում ես ասել։ Մեր երկիրը փոքր երկիր է, բոլորս բոլորին ճանաչում ենք, բոլորի սարասները բոլորի աչքի առջև է։ Այնպես չէ, որ ժողովուրդը իշխանություններին չի սիրում, իսկ ընդդիմությանը սիրում է, ժողովուրդը նաև ընդդիմությանը չի վստահում։ Ես ասացի իմ խոսքի մեջ, որ իրոք խնդիրներ ունենք, թե տնտեսական, թե քաղաքական, թե սոցիալական դաշտում, և ամեն ինչ պետք է անենք, որ բոլորս միասին այդ խնդիրները լուծենք, իսկ դրա համար երկրում առաջին հերթին կայունություն է անհրաժեշտ։ Ես մեղավոր չեմ, որ երիակի քաղաքական ուժերից մեկը հանրահավաք է հրավիրում և 100 մարդ է մասնակցում այդ հանրահավաքին։ Ես մեղավոր չեմ, որ երիակի երկրորդ քաղաքական ուժը հանրահավաք է հրավիրում և 1000 մարդ է մասնակցում այդ քաղաքական ուժին հավատում։ Ես, եթե պետք է, կարող եմ 5000 մարդ հավաքեմ և հրավիրեմ ընդդիմադիր դաշտի քաղաքական ուժերին, ասեմ, խնդրեմ, ես մարդ բերել եմ հանրահավաքին, եկեք ձեր ասածներն ասեք։ Խնդիրը դրա մեջ չէ։ Խնդիրը դրա մեջ չէ, խնդիրն այն է, որ ժողովուրդը իրոք պետք է հավատա բոլորիս, թե իշխանությանը և թե ընդդիմությանը։ Իսկ դրա համար և մենք ունենք բավականին աշխատանք կատարելու և ընդդիմությունը, և կխնդրեմ, որ իրոք ընդդիմադիր դաշտին այս պահին գոնե չմիջամտենք, փորձենք թույլ տանք իրենք որոշեն իրենց ապագա ճանապարհը։ Այնուհետև նոր մեկնաբանություններ չանք, մենք չենք միջամտում, մենք չենք միջամտում։ Լավ, շնորհակալություն այսօրվա բանավեճին։ Շնորհակալություն այսօրվա մեր բանավեճի մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, որ բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է Հանրային լրագրության ակումբը, Բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի և Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ։ Ես Արևիկ Սահակյանն էի, մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն։